Արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը հեռախոսազրույցը ունացել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ, տեղեկացրել է Հայաստանի պետական սահմանին տեղի ունեցած վերջին միջադեպի մասին և նշել ադրբեջանական կողմից նման սադրանքների հրահրման անթույլատրելիությունը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պատվիրակությունը Մոսկվայում մասնակցել է Ռուսաստանում սեպտեմբերին կայանալիք Զապատ 2021 համատեղ ռազմավարական զորավարժության նախապատրաստման բանակցություններին, քննարկվել են զորավարժության մտահղացման հիմքերը և կազմակերպչական հարցեր։ Հայաստանի հետ սահմանին ականի վրա ադրբեջանցի է պայթել Գեդաբեի շրջանի բնակիչը, ականի վրա պայթել է սունգ հավաքելու ժամանակ, նրա վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Վերջին տվյալներով Արցախի գրավյալ տարածքներում ականի վրա պայթելու հետևանքով 22 ադրբեջանցի է մահացել։ Պաշտոնական այցով Երևանում գտնվող Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին այցելել է ծիծեռնակաբերդ ծաղիկներ խոնարել և հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հայաստանի և Վրաստանի վարչապետների հանդիպմանը քննարկման առարկա է եղել նաև փոխգործակցության հնգակողմ Հայաստան-Վրաստան-Բուլղարիա-Հունաստան-Իրան ձևաչափը և Պարսից ծոց Սև ծով միջազգային տրանսպորտային միջանցքի ստեղծման մասին համաձայնագրի նախագծի շուրջ ակտիվ աշխատանքը։ Հայաստանում այս ընտրությունների հիմքում ձևավորված ազգային ժողովը լավագույն դեպքում ունենալու է 1.5-2 տարվա կյանք, այսպիսի կարծիք է այսօր հայտնել քաղաքագետ Տևան Պողոսյանը, նա նշել է, որ դրանից հետո նորից է հասունանալու այն խնդիրը, որ իշխանությունները այլևս չեն ներկայացնելու հանրությանը։ Առաջիկա ընտրությունների հետ կապված Հայաստանի գլխավոր դատախազությունում ձևավորվել է աշխատանքային խումբ, այն իրականացնելու է ընտրական գործընթացների վերաբերյալ լրատվամիջոցների և այլ ռեսուրսների հրապարակումների լայնածավալ մշտադիտարկում, ուսումնասիրելու է հնարավոր ընտրական հանցագործությունների վերաբերյալ ստացված հաղորդումները։ Թուրքիան կրկին դիմել է Միացյալ Նահանգներին, կոչանելով բանակցություններ վարել ռուսական S-400 սենիթահրթիռային համակարգերի շուրջ խնդրահարույց հարցերի և F-35 կործանիչների արտադրության ծրագրից Թուրքիային հեռացնելու վերաբերյալ։ Այդ մասին հայտարարել է Թուրքիայի նախագահի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Քալենը։